Դեն որ ազատության շուն չէ, արդեն գալիս է, մոտենում է, բայց հենց չկա, էլի, իրան զգում ես, բայց հենց չկա։ Ու երիտասարդ ուսուցիչ էր, ու առաջին հուսով եմ այդ կանցերը չէ։ Բայց ուսուցիչ ես։ Ու առաջին ինչ տպավորեց մոտես, 10-10-10-10-10-10-10-10 սովորել եմ էլ է դպրոցում, առաջին անգամ էլ, երբ ուսուցիչը մտավ, ու դասի ժամանակ անեկդոտ պատմեց։ Այսինքն, բացի այն 10 լեկցիան կարդալուց կամ 10 սովորելուց, հարցնելուց, չգիտեմ ինչից, ինչ որ մի արտարուց բան եղավ էլի, որ մինչև էլ չենք տեսել, ու սիրեցինք էլի, ու պատմություն էլ սիրեցինք, դասատուին էլ սիրեցինք, այդպես, Facebook-ի պատմությունը ինչ էր, չէ լսեցի։ Նունը, դե ինքը լրագրողը։ Հոսը պամուտ ինստիտուտում գնում եմ ես համար, նգենայում նոն են ուրախ-ուրախ պարանում գողոսան, չեք հոզեր ես, չեմ, դապես պեսպուտ չեմ ախտում, եսպես, շատ ուրախացան, հետո եգա, խնդրեցի, պացեցի, նայեցի, կարստացի, կաղատը կարստացի, Facebook չէ մտնում։ Դելավ, ես պատասխանից շատ գոհ եմ, որովհետև բանը էլ, ու շատ երիտասարդ ես, տարիքային չէ էլի է չոգտվելը։ Չէ, թե եվ հիմա ես միատ նվեր եմ ուզում, երբ այդ կեզ փոխանցեմ, Արտուր ջան, չէ, սիմվոլիկա, ես նեղություն չեմ կրել, ես անկեղծ ասած, ես սարքելուց, ստեղծելուց նեղություն եմ կրել մեր դատապարտյալները, մեր դատապարտյալների ձեռքով ասարկած, թեև շատ երիտասարդ ես, բայց ես կարծում եմ երբևէ կարողա մտորանցան է, որ մտորանցան է, չգիտեմ, ծխելը թողել ես, թե չէ։ Թողել է, բաց։ Դե ես որպես սուբինիր ուղեք, ես ծխամորջը կարելի է օգտագործել։ Ոքր հիշատակին կոմից։ Իմ սովենիր է կան մեր չի, բայց շատ թանգարժեք է ինձ համար, բերված է մեր հայրենիքից, Նեմրութ ծարի մասին լսել ես, գիտես, Նեմրութը մեր սրբավայրերից մեկն է, անցած տարի են դեղեք, այսօր Գաբաքի թեպը և հայրենիքը մի խոսքով։ Ընդեղից սա դեղեցի որպես հիշադակ, սա մեծ սիրով ունում եմ ես։ Շատ շուրակալ եմ իմ լավագում սիրելի աշակերտներից, շուրակալ եմ եպայց, շուրակալ եմ։ Ես բան չի։ Դե ես էլ եմ ընդեղից, գիտես, մշեցի եմ։ Դրամը, մտածեցի ինչ, և գրավոր սարավ